Նոյեմբերի 9-ից հետո սահմանամերձ դարձած Գեղարքունիքի մարզի Գեղամասար համայնքի Կոտ բնակավայրում մարդիկ ահաբեկված չեն, բայց մտահոգ են։ Սկսվել է գյուղատնտեսական աշխատանքների սեզոնը, սակայն հակառակորդը գյուղի օթային սահմանից մոտ 3-4 կիլոմետր հեռավորության վրա է։ Հարցականի տակ է, խոտ ունզնել է հարցականի տակ, վարեց հանել ենք հացատիկ, դրա անկել են հարցականի տակ, թուրքից ինչ պետք է պահանջես, երկուս կարող է խփի պաշարտա չթողի ընձենք հետա, թե չէ վախը ինչ որ պտի վախենանք, գկան մեր հետ կռիվ կանեն, մենք էլ պտի կռվենք, բնականա։ Համայնքի ղեկավար Սիմա Չիչյանն ասում է մայիսի 12-ից հետո թշնամին նստած է հենց գյուղի արոտավայրերում։ Ամսի 5-ին արդեն քշեցին տարան մեր անասունն են։ Քանի անգլուխ անասուն են գողացել։ 81 գլուխ կով։ Ահա։ Կովը սուբայն է։ Քշեցին տարան, այսինքն կրակ բացեցին մեր անասնապահի վրա, կրակեցին ձիուն, ձին ընկավ անասնապահն էլ, հետո թողեց փախավ անասնապահը, դրանից հետո կրակոցներից անասունները խրտնելով, մի մասը դեպի Մերյան, մի մասը դեպի Իրենցյան փախան։ Համայնքի ղեկավարը վստահեցնում է, ամենտեղ դիմել են և սպասում են, որ գյուղացիներին պետք է տրվի փոխհատուցում հունիսի 5-ին հակառակորդի կողմն անցած անասունների դիմաց։ Երկրորդ բանակային կորպուսի հրամանատարի տեղակալ Հայկ Պետրոսյանն էլ արձագանքում է. Աշխատում ենք համայնքի ղեկավարության հետ, որ մոտավորապես 500 մետր հեռավորությամբ պահպանեն դիրքապահներից, իրենց անասունների հոտերի հեռավորությունը դիրքապահներից։ Գնդապետը վստահեցնում է, տարածքում իշխող բարձունքների գերակշիռ մասը հայկական կողմի ձեռքում է, իսկ հակառակորդին ամրաշինական աշխատանքներ թույլ չեն տալիս։ Հրամատներ հասկացողություն չկա, ես ձեզ միանշանակ հավաստիացնում եմ, որ երբեմն փորձել են փոքր դիտակետեր, կրակակետեր իրան կահավորեն, դա բնական է, իրանց անձնական անվտանգությունը ձեռնելով բնական է, պիտի քանդեն, իրանք զինվոր անհատական, բայց մենք թույլ չենք տալիս ինժեներական տեխնիկաներ աշխատի։ Պետրոսյանի խոսքով հակառակորդն այս տարածքում ժամանակավոր է, Հայաստանի պետական սահմանը պետք է լինի անձեռնմխելի։ Վստահեցնում է, գյուղում կրակոցներ լսվում են միայն այն դեպքում, երբ մեր զորքը կրակոցներով արգելում է հակառակորդի ինժեներական աշխատանքները մեր տարածքում։ Համայնքի ղեկավարն էլ վստահեցնում է, գյուղացիներից որևէ մեկը գյուղը լքել չի պատրաստվում։ Հերմին Եղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։